համաշխարհային պատերազմ ու միջուկային զենքի վտանգ, աշխարհաքաղաքական փոփոխություններ, որոնց մասին 30 տարի առաջ զգուշացնում էր քաղաքագետ Տիգրան Հայրապետյանը։ Նյումեգը ներկայացնում է Տիգրան Հայրապետյանի 3-րդ աշխարհամարտի մատույցներում քաղաքական աշխատությունը։ Նրա վերլուծությունները հաճախ անվանում են մարգարեություն։ 30 տարի առաջ մարդը ասում է, թե ինչ է լինելու հետո։ Քաղաքագիտությունը մաթեմատիկա չէ եւ մեկ գումարած մեկ հավասար է երկու արդյունքը այդպես չի ստացվում, բայց երբ որ փաստացի դրվում են փաստերը դրվում են իրար կողքի, ստանում են արդյունքը լավ քաղաքագետ լինելու դեպքում։ Եվ Տիգրան Հայրապետյանը այդ լավ քաղաքագետն է։ Ռուս-ուկրաինական պատերազմ, որ արևմուտքին ու Ռուսաստանին ստիպեց բացել խաղակարտերը, այս պատերազմը լարեց առանց դա էլ լարված հարաբերությունները ու աշխարհին կանգնեցրեց գլոբալ փոփոխությունների առաջ։ Ինչ ծրագրեր ունի Ռուսաստանը Հայաստանի հետ արևմուտքի, ինչին է պետք Հայաստանը, ով փրկության ձեռք կմեկնի Հայաստանին և ում ապավինել։ Բոլոր հարցերի պատասխանները տալիս է Տիգրան Հայրապետյանն իր գրքում։ Ինչ ասում Տիգրան Հայրապետյանը, ասում է, որ պետք է մենք դուրս գանք այդ թուրքական սալի և ռուսական մուրճի արանքից, և մենք կարողանանք մեր երկիրը այն տեսակ, այսինքն հույս չդնենք սրա կամ նրա վրա, բայց մեր իրականությունը այս պահին, մեր քաղաքական իրականությունը այն է, որ մենք բոլորը սպասում ենք, թե ով է օգնելու, ինչ է նշանակում հույսը դնել մեր վրա, այսինքն սա պարզապես բան չի, սա մի ամբողջ փիլիսոփայություն, այսինքն սկսած արտաքին քաղաքականությունից մինչև ներքին քաղաքականություն։ Տիգրան Հայրապետյանի գրավոր ժառանգությունը համակարգում է նրա անունը կրող հիմնադրամը, 9000 էջից ավելի քաղաքական ու քաղաքագիտական վերլուծություններ Հայաստանի, Արցախի, տարածաշրջանի, Արևմուտքի ու Ռուսաստանի մասին։ Եթե Հայաստան այսօր հայտնվել է այսպիսի երանգյունու մեջ, մուրճի և սալիկի արանքում հերթական անգամ, դա նշանակում է, որ իր նախազգուշացումները և իր վերլուծությունները այնքան էլ, այո, ճիշտ, բացի ճիշտ, այնքան էլ տեղ չեն գտել։ Ես կտամ ոնց որ ավետարանական պատասխան կտամ, որ ասում է, Մարգարեն հարգված չէ իր հայրենիքում, ուրեմն իր տանը, ուրեմն իր վերաբերյալ հավանաբար դա շատ կիրառելի է, և ինքն էլ միշտ ասում էր դա։ 3-րդ աշխարհամարտի մատույցներում գիրքը Հայրապետյանի 2-րդ աշխատությունն է, որը հրատարակում է Նյումեգը։ Գիրքը հրատարակվել է նախագահ Վահագն Խաչատուրյանի աջակցությամբ։ Այս հատորում Ռուսաստանի ու աշխարհի հարաբերություններն են Հայաստանի անելիքների շեշտադրմամբ։ Կան հոդվածներ, օրինակի համար, որոնք իրենք այստեղ կան, բայց իրենց պետք է պատասխանները, եթե կարելի ասել, այստեղ կան հարցադրումներ, վերլուծություններ, բայց կան որոշ պատասխաններ, որոնք պետք է գտնել մյուս հատորներում։ Տիգրան Հայրապետյանը նկարագրում է բոլոր այն վտանգները, որոնք աշխարհաքաղաքական այսօրվա մեծ փոփոխությունների պատճառով սպառնում են Հայաստանին։ Նա տեսնում է, թե ինչպես արևմուտքի քայլեր կանի Ռուսաստանի դեմ, ինչպես կլուծի իր հարցերն արաբական աշխարհում ու Թուրքիան կդառնա հզոր խաղացող տարածաշրջանում։ Տիգրան Հայրապետյանը նաև տալիս է գլխավոր հարցի պատասխանը՝ արևմուտք-Ռուսաստան հարաբերություններում ինչ դեր ունի Հայաստանը, ինչու է խանգարում արևմուտքին։ Կայուն ու զարգացող հասարակություններ արևմուտքին պետք չեն ոչ Անդրկովկասում, ոչ Կովկասում։ Նոր աշխարհակարգը պահանջում է հնազանդ ու լիովին կառավարելի զոմբի ժողովուրդներ, որոնք կծառայեն աշխարհի մեծերի աշխարհաքաղաքական ծրագրերին։ Տիգրան Հայրապետյանը նաև վստահ էր, որ Ռուսաստան-Թուրքիա Բաքու ինչ-որ մի պահ անխուսափելի է լինելու, ու այն կործանարար կարող է լինել Հայաստանի համար։ Ու այստեղ, որ Հայրապետյանը քննադատում էր մեր երկրի արտաքին քաղաքականությունը, ինքնաբուխ ու միապաղաղ հարաբերություններ բոլոր երկրների հետ։ Տիգրան Հայրապետյանը ասում էր, մենք պետք է ոչ խաղալիք դառնանք արևմուտքի ձեռքին, ոչ խաղալիք դառնանք Ռուսաստանի ձեռքին, բայց դրա համար ի՞նչ պիտի անենք։ Այստեղ ինքը վեճ ուներ Հայաստանի առաջին նախագահի հետ, որտեվ եթե հիշում եք, Հայաստանի առաջին նախագահը ասում էր, մենք պիտի մեծ հավակնություններ չունենանք, մենք պիտի սովորական պետություն կառուցենք։ Այստեղ Տիգրան Հայրապետյանը համաձայն չէր, ինքը ասում էր, որպեսզի մենք խաղալիք չդառնանք ոչ արևմուտքի, ոչ, մենք պիտի մեզ ինչ-որ բան ներկայացնենք, մենք պիտի մենք որպես պետություն ինչ-որ խոսք ունենանք։ Նյումեգ հրատարակչությունը 4 հատորով կհրատարակի Տիգրան Հայրապետյանի բոլոր քաղաքական վերլուծությունները։ 3-րդ աշխարհամարտի մատույցներում գիրքը 2-րդն է, քաղաքագետը բացատրում է, որ Հայաստանն ու հայկական հարցը կարելի է դուրս բերել շահերի բախման խաչմերուկից ու աղետը կանխել միայն քաղաքական ինտելեկտով, մնացածը՝ հուսահատ զիջողականությունը կամ հոխորտացող դիմադրողականությունը, կեցված է պատմության մեջ հերթական անգամ մահացու վտանգի առաջ հայտնված ու իրադարձությունները փոխել չկարողացող ժողովրդի կեցված։ Մանուիլ Իլիցյան, ժամը լրատվական։